Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք նաև իշխանության հասնելով, կառավարություն դառնալով, մենք չկանք ժողովրդին ասենք, ժողովուրդ ուրեմն դուք խաղաղություն եք ուզում։ Բնականաբար ժողովուրդը պետք է ասեր հա։ Ժողովրդին պետք է ասենք, ուրեմն ժողովուրդ խաղաղության հասնելու ճանապարհը անցնում է սրա միջով, սրա միջով, սրա միջով։ Մենք չենք ասել երկու պատճառով, մի պատճառով, որ մենք այդ ճանապարհը, մենք ինքներս էլ այդ ճանապարհը վստահելի չենք համարել կամ էլի սոցիալ հոգեբանական մենք չենք կարողացել համակերպվել այդ իրողության հետ։ Բայց երկրորդը, մենք կարող է այդ վախն էլ ենք ունեցել ժողովուրդ, թե կամ մենք պետք է խոստովանենք։ Գուցե ենթագիտակցական է եղել այդ վախը, մենք ասել ենք, որ սա ամեն ինչը անենք եւ ասենք, մեզ կասեն դավաճան, մեզ կասեն հողատու, մեզ կասեն հանցագործ։ Մենք այդ ամեն ինչը չարեցինք, բայց մեզ մեկը այլի ասցին դավաճան, մեզ մեկը ասեցին հողատու, մեզ մեկը ասցին հանցագործ։ Եվ նաև այս ամբողջի վերլուծությունն է պատճառը, որ մենք այս ամեն ինչի մասին խոսում ենք։ Ու ես գիտեմ, որ շատ բարդ է այդ խոսակցությունը, բայց ես նաև գիտեմ, որ ես եւ մենք ընդհանրապես եւ ես էլ անձամբ շատ լավ գիտեմ մեր ժողովրդի, հիմա արդեն առավել եւս շատ լավ գիտեմ մեր ժողովրդի ցանկությունները, երազանքները եւ մղումները, եւ ես ինձ պարտավորված եմ զգում այս բարդ իրավիճակում մեր ժողովրդին առաջնորդել այդ ականապատ դաշտից անվնաս կամ նվազագույն կորուստներով դուրս գալու։ Եվ ինչպես նախկինում եմ ասել, պարտավորված եմ զգում, որ այս փոթորկահույս օվկիանոս ընկած մեր նավը, մեր նավակը հասնել խաղաղ հանգրվանին։ Սա է պատճառը, որ ես ամեն ինչի մասին խոսում եմ, որովհետև այսօր սրա մասին չխոսելը կլինի հանցագործություն։